Добրի համայն հայության գողին։ Բաբա։ Կայֆի տակ ես, Մխո։ Ես միշտ եմ կայֆի տակ, ցավդ տանեմ։ Էս էլ են գործից տղեկը քեզ շնորհակալ են եղել։ Արա դե լավ բան է, էլի, որ մարդիկ շնորհակալ են ելնում։ Ախր չես լսում, է, ինձ։ Ինձ որ լսես, այնքան փող կբերեմ, որ այն մուլտիկի նման կասես՝ «Մխո, хватит, Մխո, довольно»։ Լավ, լրջեցի, արա։ Հասկացանք կայֆի տակ ես։ Ցավդ տանեմ, էս էլ իմ շնորհակալությունն է Քերոբ աղբորը։ Էդ ի՞նչ մուլտիկ է դեր, արա, Մխո։ Էդ ո՞ր մուլտիկն է։ Հələ պատմի։ Կասեմ, բայց մինչև էդ մի հատ թեմա կա։ Էն բոքսը Վիչեսլավին տփել ա, մաշնանը ձեռից խլել են։ Էդ Վիչեսլավն ա մեզի պետք ա, էլի։ Էդի ֆուռերով պաբիրոզ մաբիրոզ ա տանում Ռուսաստան։ Մի չոռնի ենք ելել են շալակը կթում են։ Ո՞նց կթում են։ Նայ, իրանք աշխատում են իրար հետ, բայց ոնց որ թեմա ա եղել, բռնել էս Հարֆին տենց տփել են, էլի։ Հիմա ինքը ուզում ա մեր հետ աշխատի, եկե ինձ ա դիմե։ Պրոստը ստե էն չոռնի ֆակտորը կա, եկել եմ քեզ տեղյակ պահեմ, որ հելնելու եմ դրա վրա։ Գժվել ես, արա։ Ես դի քո թեման չեմ փակել։ Էս քանի օրը մարդիկ են գալու, հավաքվելու ենք, ու դու պտի չոռնի դեմը դնես, որ ինքն ա քո վրա զենքով կրակե։ Հա, երբ ասես։ Բայց ավելի լավ տարբերակ կարամ առաջարկեմ։ Բեր դրանց խփենք, պրծնենք, էլի։